հոգով ենք ստեղ ներկա, վաղը կլնենք հասար հոգով, էլի կզանգենք, շնորհավոր ենք։ Դու մեր հերոսն ես, Սասուն ջան։ Ծավը տանեմ։ Դե բոլոր մի անգամ իջեք ձեն հանեք։ Ասեք, բախտ եք բոլորը։ Վստահ եմ, որ քո դուխը հիմա անձամբ փոխանակում ես հանդարտ բոլորիս։ Էդի մենք զանգել ենք։ Յա, մերես էսոն դե կարես։ Մենք զանգել ենք ոչ թե մեր դուխը քեզ փոխանցել, այլ քո դուխը մեզ։ Այո, այո, մի հատ էլ։ Մենք ամեկս մի առողջ տարի ենք նվիրում եք։ Բան բան չմնաց, Լեռնեմ ջան, բան չմնաց։ Մնացարը մնացած։ Միացան մեզ։ Բոլորիս, բոլորիս։ Մենք վաղենք այստեղից ամենի ճող։ Հրավիրում ենք իրան։ Ողան միացան մեզ, Սամուն միացան մեզ, մեր տղերքը բոլորը միացան։ Բոլորը, բոլորը։ Հրավիրում ենք վաղը Սասունի ծնուն։ Բանուններով մի բոլորը։ Ես Սասուն ջան, Սասուն տանեմ։ Ին մնա աղբեր ջան։ Սերժի Մահապատիժն ենք բաժանում, Սասուն պին մնա, Սասուն ջան, գիրքը կուղարկեմ, դու գիտեմ սև կաշկաշ։ Ողջ աղբեր ես, ողջ։ Ես ուզում եմ։